կարող ենք լայվի հղումը դնել, որպեսզի մյուսներին կարողանանք Լայվի փոխանցել։ հղումը, այո, ես կտեղադրեմ Էդուարդինայի էջում, դուք ասեք իրեն կարող են հետևել այնտեղ։ Սպասը իրանք ինձ կան, ես իրանք կամ մյուտենքին։ Ժանա ջան, ես բոլորի միկրոֆոնները անջատեցի, խնդրում եմ քոնը միացնես ու սկսես։ Գործընկերներ ջան, խնդրում եմ միկրոֆոնները չմիացնեք, այլև անհրաժեշտության դեպքում համեցեք։ Շատ լավ, շնորհակալ եմ Լիլիթ ջան, ողջունում եմ սիրելի գործընկերներ բոլորիդ, մի քիչ դժվարությամբ ստացվեց մեր հանդիպումը, բայց կարծում եմ հետաքրքիր է լինելու։ Ամեն դեպքում տեխնիկական խնդիրներ էին, որոնք արագ հարթվեցին։ Շնորհակալ եմ նախ Էդուարմենիայի հրաշալի թիմին այս հնարավորությունն ինձ ընձեռելու համար եւ իսկապես դուք ազգանվեր գործ եք կատարում սիրելի աղջիկներ եւ այսօր ես եւս կկարողանամ իմ փորձով, տարիների փորձով կիսվել իմ գործընկերների հետ։ Միանգամից երևի թե արդեն անցնեմ նյութին, ինչ որ պատրաստել եմ ներկայացնելու։ Դեմոնստրացիա կարող եմ անել Լիլիթ ջան, այստեղ թույլ չի տալիս։ Արդեն կարող եք, համեցեք։ Լիլիթ Կարող եք, փորձեք։ կարող եք, լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Երևում է էկրանը։ Տեսնում եք իմ էկրանը։ Պրեզենտացիա արեք, որ ինքը ամբողջությամբ բացվի։ Հիմա ուղղակի կողքից սլայդն է երևում։ Շատ լավ։ Ընթացքում կբացեմ նաև կանցնենք Նախ ներկայանամ մի փոքր, այսպես միանգամից ու արդեն անցնենք նյութին։ Ես հայոց լեզվի գրականության մասնագետ եմ, այժմ Երևանի համար 152 հիմնական դպրոցի տնօրենն եմ, բայց նաև դասավանդում եմ։ Եվ իմ սկզբունքներից է եղել, այսինքն կապ չունի ընթացքում ինչ վարչական աշխատանք կատարել եմ, շատ կարևոր է, որ դու դասարան ես մտնում, շփվում ես աշակերտի հետ եւ նաև քո ուսուցչից պահանջում ես այն, ինչը դու կարողանում ես քո օրինակով ցույց տալ։ Այս սկզբունքով եմ միշտ շարժվել եւ իմ գործընկերները գիտեն, որ մեզ մոտ այդ փոխադարձ դասալսումները իրար հետ փորձի փոխանակումը եղել է սիրով եւ եղել է միայն մեկս մյուսին սովորեցնելու այս սկզբունքով։ Եվ այդ նույն սկզբունքով այսօր եւս ներկայացնելու եմ դասը, ես ինքս դասարան եմ մտնում եւ շփվում եմ աշակերտի հետ, այսինքն այն ինչ այսօր ձեզ ներկայացնելու եմ սիրելի գործընկերներ, իմ դասերի, իմ արած աշխատանքի արդյունքն է, հավաքած այսպես փոքրիկ պատառիկներ։ Երկու առած եմ առանձնացրել, որոնք հայտնի առածներ են, մեկը առած է, մյուսը Սոկրատեսի խոսքերն են եւ ուզում եմ հենց սրանից սկսել։ Աշակերտն անոց չէ, որ լցնես, այլ ջահ է, որ հարկավոր է բոցավառել հետաքրքրասիրության կայծով, չեխական առածն է եւ կրթությունը կրակ բորբոքելն է, այլ ոչ թե դատարկ տարալցնելը, Սոկրատեսի խոսքերն են։ Ինչու եմ սրանք ընտրել, որովհետև այո, ես միշտ կարծում եմ, որ աշակերտին պիտի կարողանանք ամեն օր զարմացնել, ամեն օր հետաքրքիր դարձնել դասը եւ այդ դեպքում միայն կունենանք հաջողություն։ Այսինքն, եթե դու ամեն օր դասարան մտար ու պարտադրեցիր, որ աշակերտն ուղղակի վերարտադրի այն, ինչ որ կարդում է տեսնում, ինքը չի հիշելու դա տարիներ հետո, բայց ինքը հիշելու է այն մատուցման ձևը, այն հետաքրքիր ձևով, ինչ որ դու ներկայացնում ես եւ նյութը տեղ ես հասցնում։ Հիմա իմ ամբողջ նպատակն է, որ կարողանանք հենց այդ ձևով ներկայացնել ու մատուցել։ Ինչ եմ ընտրել այսօրվա համար դասի ամփոփման ձևեր եւ մեթոդներ պիտի ներկայացնեմ, որոնք գուցեև ձեզ ծանոթ լինեն, գուցեև լինեն մեթոդներ, որոնք ես ինքս եմ թարգմանել ուրիշ լեզուներից եւ տեղայնացրել, որը դուք հանգիստ կարող եք կիրառել ձեր դասերի ընթացքում։ Այսօրվա իմ դասի նպատակը դասի ամփոփման համար եւ ընդհանրապես ցանկացած դասի ամփոփում կազմակերպելու համար շատ կարեւոր նպատակ է, որ ընտրեք այնպիսի ձևեր ու մեթոդներ, որոնց օգնությամբ սովորողի համար այդ ուսուցումը ոչ թե վերարտադրողական, այլ ստեղծագործական գործունեություն դառնա։ Եվ հիմնական բեռնվածությունն ընկնի աշակերտի ոչ թե հիշողության, այլ ակտիվ մտածողության վրա։
Ընտրել եմ 5-րդ դասարանի դասագրքից 1 դաս, ես ուզում եմ հենց դասի միջոցով ձեզ ցույց տալ, սիրելի գործընկերներ, բայց նախապես ասեմ, որ այն նյութը, որը այսօր ընդգրկել եմ, բավականին շատ է, այսինքն այդ էլեմենտները, ձևերը, մեթոդները ավելի շատ են, 1 դասի ընթացքում գուցե դուք հիմա զարմանաք, որ այդքանը հնարավոր չի հասցնել, պարզապես նպատակս մեկն է եղել, որ ձեզ հնարավորինս շատ ձևեր ցույց տամ, այսինքն այն ինչ ունեմ, ինչ կիրառել եմ, փորձեմ ձեզ հետ կիսվել ուղղակի։ Դրա համար դուք դրանցից կարող եք, ասենք, մի քանիսը, եթե մի դասին կամ կիսել մի քանի դասի ընթացքում, կոնկրետ հենց գարնանամուտին է վերաբերում։ Իսկ ընդհանրապես բոլոր ձևերն ու մեթոդները, որոնք այսօր կներկայացնեմ, բնականաբար կարող եք կիրառել ձեր ցանկացած դասի ժամանակ։ Ուղղակի այսպես կընթերցեմ, որպեսզի մենք վերհիշենք բանաստեղծությունը, որից հետո արդեն աշխատանք կկատարենք։ Մանուշակներ ոտքերիս ու շուշաններ ձեռքերիս ու վարդերը այտերիս ու գարունը կրծքիս տակ, երկինքը հողմերը աչքերիս, աղբյուրները մանուշակներ ու վարդեր ու շուշաններ ձիմաթույր։ Ու մարդիկ ինձ տեսնելով իրենց հոգնած աչքերին տեսան ուրիշ մի աշխարհ, գարուն տեսան նորաբույր։ Ինչ թարմություն, ասացին, ինչ թարմություն ու բացին լուսամուտներն իմ առջև։ Ու ես իմ սիրտը բացել անցնում էի երգելով ու շաղ տալով մայթերին մանուշակներ ու վարդեր ու հասմիկներ հոգեթով։ Կարծես մի ողջ բնություն մի պատանի էր դարձել։ Քաղաք իջել լեռներից կանցներ զմրուխ թեքյաթով, երկրի երկիր շաղ տալով, կակաչներն իր ձեռքերի, մեր երկիր Բանաստեղծությունն ուղղակի ընթերցեցի, որ մենք փորձենք վերհիշել բանաստեղծությունը, բայց այսօրվա իմ նպատակը ոչ թե տեքստի վրա աշխատանք կատարելն է, արդեն սա իմ դասն է լինելու, երբ որ մենք ամեն ինչ արել ենք, տեքստի շուրջ ենք աշխատել, բառերի շուրջ ամեն ինչ արել ենք, ու այսինքն ես ձեզ ցույց կտամ ուղղակի ամփոփման դաս։ Եվ դասագրքի վերջում եղած են հարցերին, իհարկե 5-րդ դասարանի մասին չի խոսքը, որովհետև այստեղ բավականին 5-ն էլ 6-ն էլ ես միշտ ասել եմ մայրենի դասագրքերը փոխվելուց հետո մեզ բախտ վիճակվեց իսկապես լավ գրքի հետ աշխատել, բայց լինում են էլի հարցեր կամ ուսուցիչների մոտ հնուց են ավանդական եկած ինչ էր արտահայտում բանաստեղծությունը կամ ինչ հասկացանք այս բան, այսինքն այս տեսակ հարցերից զերծ մնալու համար մենք կարող ենք ամփոփումը կատարել ավելի հետաքրքիր ձևով։ Տեսեք, ինձ համար միշտ այս շփվելով աշակերտների հետ ինձ բախտ է վիճակվել, նախ ասեմ, որ ինձ բախտ է վիճակվել աշխատել շիրակացու ճեմարանում բավականին երկար 15 տարի գրեթե, համարյա 15 տարի, եւ այն, որ այդ աշակերտին ստեղծագործաբար ամեն մի քայլին մոտենալու այդ սկզբունքն են դնում յուրաքանչյուր աշակերտի մեջ, եւ մենք դա փորձում ենք տեղափոխել նաեւ հանրակրթական դպրոց։ Ինձ համար, երբ որ ճեմանից հետո աշխատել հանրակրթական դպրոցում, այդտեղ զգում ես տարբերությունը միայն մի բանում, բոլորը նույնն են, աշակերտը նույնն է, նույն երեխան է, պարզապես աշակերտի մոտ կա կարծրատիպ չխոսելու, չարտահայտվելու եւ նաեւ ոչ ստեղծագործաբար մոտենալու։ Դա արդեն մեզանից է գալիս, սիրելի ուսուցիչներ, որովհետեւ պիտի փորձենք մենք բացել աշակերտին, կոտրել երեխայի մոտ այդ կարծրատիպը եւ ցույց տալ, որ դու կարող ես ամեն ինչ, դու կարող ես այս երևույթին նայել այսպես, դու կարող ես ազատ արտահայտել քո կարծիքը, ներկայացնել քո կարծիքը եւ ներկայացնել քո բառերով, նկարի միջոցով, այսինքն ստեղծագործաբար մոտենալ ցանկացած երևույթին։ Եվ սա է պատճառը այսօրվա իմ դասը հենց կառուցված է այս սկզբունքով, որ մենք պիտի փորձենք մի փոքր ամփոփում ուրիշ կերպ կազմակերպել։ Հաջորդը առաջին հարցը, որ այսպես պիտի երեխաների հետ փորձեմ քննարկել, այ պիտի ներկայացնենք։ Դռները բացեք, գարուն է գալիս։ Արտահայտությունը շատ ենք լսել։ Մենք տեսանք նաև բանաստեղծության մեջ, այնտեղ է լուսամուտները, դռներն էին բացում, մարդիկ դիմավորում էին գարնանը եւ այլն։ Այ այսպիսի մի հարց, էլի ինչը կարող ենք բացել գարունին ընդունելու համար կամ ինչպես կարող ենք ընդունել։ Եթե նկատեցիք, ես այստեղ գարունին մի տեսակ բառը անձնավորած եմ գրել, այսինքն փորձել եմ արդեն երեխային տանել մտածելու, որ մենք ընդունում ենք, նախ դուռը բացում ենք, ինչու՞մ ենք ընդունում, հյուրին ենք ընդունում ենք սովորաբար, մարդ ենք ընդունում տուն եւ այլն։ Այս դեպքում մի տեսակ անձնավորում ենք եւ երեխային մղում ենք արդեն մտածելու, որ դու դիմավորում ես, դու ընդունում ես կարծես ինչ որ մեկին։ Գարունին ընդունելու համար ինչը կարող ենք բացել եւ ինչպես կարող ենք ընդունել։
Սիրելի գործընկերներ, որպեսզի անընդհատ ես չխոսեմ ու նաև ինձ հետաքրքիր է, փորձենք մի քանի հարցեր կան, այսպես մի քանի պատասխաններ կուզեմ լսել ձեզ։ Այ ինչպես կպատասխանեք, էլ ինչը կարող եք բացել գարունին ընդունելու համար եւ ինչպես կարող ենք ընդունել։ Սիրտը։ Լսեմ ձեզ, հետո անցնենք 1-2 պատասխան։ Սիրտը կարող ենք Ասեք։ բացել, սիրտը։ Սիրտը, հոգին, Քիթը, Հոգին, լավ, սիրտը, քիթը, քիթը, շատ լավ, հետաքրքիր է ծաղիկների պատասխանը։ բույրը զգալու համար, Շատ լավ, Ձեռքերը, ձեռքերը հոգին բացել, աչքերը լայն բացել, բնությունը Շատ լավ, շնորհակալ եմ։ Անցնենք առաջ, ես այստեղ մի քանի տարբերակներ էսպես նշել եմ եւ ինչու եմ սրանք առանձնացնելու ու մենք սրա շուրջ աշխատենք հիմա։ Տեսեք, այո, սրտերը կարող ենք բացել, միտքը, հոգին, այստեղ քիչ են տարբերակները բնականաբար։ Բայց ինչին պիտի ուշադրություն դարձնենք, դուք երեխային նորից պիտի մղեք, երեխային նորից ուղղորդեք, որ ինքը մտածի հետեւյալի շուրջ։ Եթե բացում ենք մեր սրտերը, ապա հաջորդ հարցն եմ տալիս. Ինչ եք հասկանում, սիրտը բացեցինք, լավ, գարունն ընդունեցինք։ Այդ սիրտը բացել գարունն ընդունելուց հետո ինչ է կատարվելու մարդու հետ։ Այսինքն, եթե քո ներսում գարուն է, դու ինչ ես զգալու, ինչպիսի կդառնա մարդը։ Այսինքն հաջորդը արդեն երեխան կմտածի դրա շուրջ, կջերմանա, կբարյանա, չգիտեմ, ավելի լավը կդառնա եւ այլն։ Միտքս բացեցի, ընդունեցի գարունին եւ այլն։ Այդ դեպքում ինչպիսին եմ դառնում ես։ Ավելի եմ պայծառանում, ստեղծագործ եմ դառնում, հոգին խանդավառվում եւ այլն։ Այսինքն ամեն քայլից հետո դուք նորից աշակերտին հաջորդ հարցն եք տալիս, որ նորից մղում եք նրան, ուղղորդում եք դեպի ստեղծագործաբար մտածելու այդ կարողության զարգացմանը։ Հաջորդը այսքան խոսեցինք գարնան մասին, ներկայացրինք, բանաստեղծությունը կարդացինք, աշխատեցինք բարերի շուրջ, ձեր կարծիքով ինչի խորհրդանիշն է ի վերջո գարունը։ Բնականաբար տարբեր պատասխաններ կլսենք աշակերտներից, ինչի խորհրդանիշը կարող է լինել, ես հիմա չեմ ուզում նորից քննարկումը այսպես շարունակենք, որ հասցնեմ, որտեղ բավականին շատ նյութ եմ պատրաստել։ Այստեղ եւս քննարկում կատարելուց հետո աշակերտների հետ, հաջորդը արդեն տեսեք, ես սկզբից բերեցի նրան, որ մենք անձնավորում ենք մի տեսակ գարունը։ Եվ հաջորդ հարցը, եթե մենք դռները բացեցինք որպես անձ, որպես, չգիտեմ, ինչ որ ձևով շնչող, մեր հոգու մեջ մտցրինք, մեր սրտի մեջ նրան ընդունեցինք, այդ դեպքում ասեք, տեսնեմ, ովքեր են գարնան հարազատները։ Այսինքն հարազատ բառը մենք գործածում ենք սովորաբար մարդկանց դեպքում։ Այս դեպքում փորձում եմ արդեն մղել, որպեսզի իրենք մտածեն, ովքեր են գարնան հարազատները։ Այս սիրելի գործընկերներ, ովքեր են գարնան հարազատները, ինձ հետաքրքիր է։ Գարնան ապետաբերը դա առաջինը։ Ծաղիկները, ծիծեռները, թռչունները, Ոսկորները, մարդիկ նաև, Շատ լավ, շնորհակալություն։ միջատները, Շնորհակալություն եւ այստեղ Էլի պատասխաններ գարնան հարազատներն են, բնականաբար բնություն, գետեր, ծաղիկներ, թռչուն, կաթիլ եւ վերջում ուզում եմ ուշադրություն դարձնեք, եթե անգամ աշակերտը չի ասել, այսինքն ինքը կթվարկի ձեր ասած այս բոլոր կետերը եւ իմ նշած, որոնք համընկնում էին մեր կարծիքները, մարդու երազող հոգին։ Այսինքն ես նորից այ ասում եմ եկեք ուշադրություն դարձնենք իմ գրած վերջին բառի, վերջին այս մտքի վրա։ Ինչու է մարդու երազող հոգին համարվում գարնան հարազատ։ Այ ես կարծում եմ, որ մարդու երազող հոգին է։ Այսինքն մարդը գարնանը, երբ որ գարնան այդ զարթոնքը նոր սեր, նոր կյանքի սկիզբ, նոր ինչ որ նորի սկիզբ է մեր մեջ արթնանում եւ մարդու հոգին սկսում է բնականաբար երազել։ Այսինքն մարդու երազող հոգին ու գարնան հարազատ լինել։ Փորձում ենք էլի կապը պահել, կապը գտնել եւ բնականաբար դուք այնպես եք անում, որ աշակերտն ինքը խոսի, աշակերտն ինքը եզրակացություններ արտահայտի, ասի, թե ենթադրենք իմ գրած այս միտքը ինքը ինչպես է մտածում եւ արդյոք ինձ հետ համաձայն է։ Եվ հաջորդը արդեն, որ մենք ընդունել ենք գարունին, բերել ենք այսպես որպես, չգիտեմ, անձնավորել ենք նրան, որտեղ ենք հանդիպում գարունին, որտեղ կարող ենք հանդիպել նրան։ Ասեք։ բնության մեջ, տանը, ձմռանից հետո, մարդկանց հոգիներում, մարդկանց տպիկներում։ Ահա։ Շատ լավ։ Լավ, սիրելի գործընկերներ, անցնեմ առաջ ու ներկայացնեմ այն տարբերակները։ Տեսեք, դասարանում, երբ որ դասը ես ներկայացրել եմ հենց այսպես, այո, աշակերտների
պատասխանները լսելուց հետո ես ներկայացնում եմ այն պատասխանները, որոնք ինքս եմ առանձնացրել ու փորձում ենք արդեն դրանց շուրջ աշխատել։ Գարունը մեր հոգում, այո, հնչեց ձեր կողմից պատասխան, որ կարող է մեր հոգում։ Հիմա այն ինչ որ ձեզ ցույց պիտի տամ, art-effect մեթոդն է, այսինքն նկարի միջոցով, արվեստի նկարի միջոցով այդ էֆեկտը ստանալ եւ կարողանալ երեխային խոսեցնել, ներկայացնել երեխան թեման ներկայացնի հենց այս մեթոդով, ինչը իրենից ներկայացնում։ Ես ցույց եմ տալիս իրենց աժներ եւ փորձում ենք, այ ասում եմ, գարունը մեր հոգում։ Արդյոք այս նրում արտահայտված է, պատկերված է, որ այս աղջկա հոգում իսկապես գարուն է։ Ինչից ենք ենթադրում, որ աղջկա հոգում գարուն է, ծաղկունք է, երազում է աղջիկը։ Կարող ենք արդյոք նկարից եզրահանգում անել, որ իսկապես իր հոգում գարուն է։ Նույն ձևով մի քանի նկարներ, այստեղ երեխաներն են, դուք տեսնում եք գեղեցիկ ծաղկած ծառեր, այսինքն գարնանային տեսարան, եւ նաեւ երեխաներն են։ Այս դեպքում դուք երեխային, եթե երեխան ներկայացնում է միայն բնությունը, մի փոքր փորձում ենք այդ դեպքում ուղղորդել։ Այսինքն, եթե երեխաները երջանիկ են, երկու աղջիկներ են, գեղեցիկ, սպիտակ, գարնանային ծաղիկներով այդ գլխարկը ձեռքին եւ այլն, եւ երջանիկ իրենց համար ծաղիկներ են հավաքում, այսինքն նրանց հոգում եւս գարուն է։ Երեխան փորձում է նկարը մեկնաբանել, նկարի միջոցով ներկայացնել իմ տված միտքը։ Այստեղ եւս երազող աղջիկն է, երազող այդ գարնանային իր հոգով։ Հաջորդը մեր էլ որտեղ կարող ենք հանդիպել, մեր երևակայության գարունը կարող է լինել։ Այ ինչպես ենք պատկերացնում, ոնց կարող է մեր երևակայության մեջ լինել կամ մեր երևակայության արդյունքում ստեղծվել գարուն։ Եվ ներկայացնում եմ բնականաբար այնպիսի նկարներ նորից, որոնք մարդը ստեղծել է ծաղիկների միջոցով, կանաչի, գարնան այդ բերած շնչի միջոցով, եւ յուրաքանչյուր նկար նորից երեխան ինքն է մեկնաբանում, թե ինչպես է ստեղծվել մարդու մտքի երևակայության արդյունքում ունեցել ենք այսպիսի պատկերներ։ Իհարկե նորից եմ ասում ենք, որպեսզի հիմա ժամանակն է, յուրաքանչյուր նկարին առանձին չենք անդրադառնում, բայց դուք այս դեպքում յուրաքանչյուր նկար քննարկում եք, երեխան ինքն է ներկայացնում, խոսում, այսինքն նաև խոսեցնում ենք երեխային, կարողանում ենք խոսեցնել, լսել նրան։ Այստեղ է։ Գարունը մեր տանը, այստեղ եւս հնչեց ձեր կողմից պատասխան, այ ոնց ենք պատկերացնում գարունը մեր տանը։ Տեսեք, այն թարմ գարնանային բանջարեղեններն են, երբ որ այդ հոտը նաև հնչեց ձեր կողմից, որ հոտի քթի միջոցով ենք մենք զգում, այսինքն այս պատկերից, այս նկարից կարող ենք տանը դրված այդ զամբյուղով բանջարեղենները գարնանային համարել, որ գարունը մեր տուն է եկել, հենց այսպես։ Երջանիկ մայրիկն է խոհանոցում, էլի աշխատելիս շատ, չգիտեմ, գեղեցիկ կահավորված իրենց գյուղական խոհանոց է եւ մայրիկը երջանիկ եւ տեսնում ենք էլի բանջարեղեններ դրսում ծաղկած ծառեր, գարունը այս դեպքում նկարի միջոցով էլի կարող ենք մեկնաբանել, որ տուն է եկել։ Այստեղ եւս տեսեք հետաքրքիր մի բան է, երբ որ դասարանում ես ներկայացրի, աշակերտներից մեկը մի այսպիսի կարծիք հայտնեց, երեխաները ինչը նկատեցին, որ այստեղ գարունը տանը ոչ միայն ծաղիկների միջոցով է, այլ նաեւ սպիտակ գույն է։ Այսինքն գարունն իր հետ պարզություն է բերում, մաքրություն է բերում, այս դեպքում տան ինտերիերը, տան այս կահավորանքը եւս համարում են, որ ինչ որ ձևով ասոցացվել է գարնան հետ։ Այս դեպքում եւս էլի տան կահավորանքն է, ծաղիկներն է, որ կարող ենք այսպիսի գարուն ստանալ տանը։ Եվ բնականաբար այսպիսի տեսարաններ։ Գարունը եկեղեցում, տեսեք սիրելի գործընկերներ, ես միշտ ասել եմ եւ այդ սկզբունքը ինձ մոտ էլի կա, որ յուրաքանչյուր օր մենք սովորում ենք, ամեն մեկս մյուսից, մեր ուսուցչի հետ ենք սովորում իրար հետ փոխանակելով փորձով եւ առաջին հերթին սովորում ենք աշակերտից։ Այն ինչ հիմա ես ձեզ ներկայացնելու եմ, սա աշակերտի արտահայտած միտք է, այսինքն ես երբ որ դասի ժամանակ ներկայացրել եմ, այս գարունը եկեղեցում չի եղել։ Հետո քննարկման ընթացքում երեխան միանգամից արտահայտում է, որ գարունը եկեղեցում։ Պիտի անկեղծ լինեմ, ես մի պահ այսպես զարմանում եմ ու մտածում եմ ոնց կարող ենք կապել եւ ինքը ոնց է պատկերացնում եւ երեխան մեկնաբանում է այսպես, տեսեք, ինչ է խորհրդանշում եկեղեցին եւ կապը գարնան հետ ինչպես ենք տեսել։
մաքրություն, պարզություն, նոր կյանքի սկիզբ, սեր, խաղաղություն, այսինքն երբ որ դու հոգնած, այսպես չգիտեմ, հոգնած հոգով կամ նեղված եկեղեցի ես մտնում, աղոթք ես անում առ Աստված, դու սեր ես խնդրում, դու խաղաղություն ես խնդրում, իսկ այդ ամեն ինչը երեխայի բացատրելով, երեխայի խոսքով եւ իսկապես այդպես է, կա նաեւ գարնան մեջ, այսինքն հանգիստ կարող ենք ասոցացնել, սա երեխայի միտքն էր, ես սա երեխաներից եւ ես չեմ զլացել ու սիրով տեղադրել եմ իմ սլայդի դասի մեջ եւ հաջորդ տարիներին արդեն մյուս դասարաններում աշակերտներին ներկայացնելիս անպայման պիտի տամ միտքը եւ փորձեմ իրենցից լսել, իրենք ինչպես են պատկերացնում։ Եվ էլի ամփոփման հաջորդ ձևը, որ կարող ենք նորից կիրառել, այս անավարտ նախադասությունների միջոցով է, որը էլի շատ սիրում եմ այս մեթոդը, ձևը, մենք հանգիստ կարող ենք, եթե անձնավորենք գարունը, ապա այն, ով է, կամ ինչ է։ Նորից հարցը տրվում է աշակերտին, բնականաբար աշակերտն ինքը պիտի փորձի մեկնաբանել, տարբեր կարծիքներ ենք լսում բնականաբար, ես ներկայացնեմ այն ինչ այսպես որ ես եմ ներկայացրել իրենց։ Գարուն աղջիկ, նորից artifact մեթոդի միջոցով, նորից նկարների միջոցով, արդյոք այստեղ աղջկա կերպարով ստեղծվել է գարուն եւ արդյոք հենց աղջիկ է գարուն, այսինքն եթե պատկերում ենք անձնավորում, ապա հենց դառնում է աղջիկ։ Այստեղ եւս ծաղիկներ է շաղ տալիս, այսինքն էլի աղջկա կերպարով ամբողջությամբ գարնանային, սա նույն, այսինքն յուրաքանչյուր նկար, դուք փորձում եք տարբեր նկարներ, փորձում եք համահունչ լինի ձեր թեմային, բայց նաեւ այնպիսի նկար, որ աշակերտը կարողանա մեկնաբանել, խոսել, այ խոսել գույների մասին, խոսեցնում եք բնավորության մասին, այ ասում են գարուն դեպքում ասեք ինչպիսի բնավորություն կունենա, ասենք այս աղջիկը, կամ մյուս աղջիկը, որ մի քիչ ավելի այսպես սառնություն կար մեջը կարծես, այն կապույտ շորերով եւ այլն, այսինքն ցանկացած նկարի միջոցով դուք փորձում եք վերհանել շատ ու շատ հարցեր, որոնք ուղղակի ուզում մի քանի դասերի ընթացքում կարող եք անել, բայց այս մի նկարի, մի խոսքի միջոցով հանգիստ կարող եք աշակերտից իմանալ։ Գարուն նկարիչ, բնականաբար գարունը այն ինչ ստեղծում է դաշտերում, անտառներում եւ այլն, բնականաբար ինքը նկարում է, բայց փորձենք մի փոքր այլ տեսանկյունից նայել, այ գարուն նկարիչ էլ ինչպես կարող է։ Այսպիսի մի պատկեր եմ ընտրել, որ ծաղկի դիրքից կարող ենք անգամ մենք աղջկա կերպար ստանալ կամ ուղղակի նկար ստանալ, որ մեր աչքը կարող է տեսնել այդ գեղեցիկը։ Այստեղ ցանկացած ձեռքով արված աշխատանք կամ դեկորացիաներ, որոնք արվել են, որոնց միջոցով էլի մենք կարծես նկարիչ կդառնանք, գարուն նկարիչ այս դեպքում, պատերին արված նկարների միջոցով, ապակուն արված եւ ինչու եմ ընտրել գիրքը, այս դեպքում եւս, եթե աշակերտը ներկայացնում է այս տարբերակը, որ գրքում գարուն նկարիչ, որ գրքում արված գեղեցիկ նկարների միջոցով եւ այլն, բայց այստեղ դուք նորից աշակերտին ուղղություն եք տալիս եւ մղում եք ուրիշ կողմ, այսինքն դու փորձում ես հասկանալ ոչ միայն այստեղ նկարն է, այլ այն ստեղծագործությունը, այն գաղափարը, այն միտքը, որ ձգես տրվում է, դու դրա միջոցով հարստանում ես, դրա միջոցով պայծառանում ես, այսինքն քո միտքն է պայծառանում եւ գիրքը ծաղկած, այդ ծաղկել գիրքը եւ գարունը փորձում եք իրար հետ նաեւ կապել։ Գարուն երաժիշտ, բնականաբար մենք չենք կարող չանդրադառնալ եւ այստեղ եւս դուք դասի ընթացքում կապ եք ստեղծում, երաժշտության հետ եք կապը ստեղծում եւ ընդհանրապես շատ սիրում եմ ես երաժշտության ուղեկցությամբ ցանկացած աշխատանք, որ դասարանում անում ենք, շարադրություն կարող եք այդպես գրել տալ երեխային, այսինքն դուք միացնեք երաժշտությունը, թեմա չընտրեք նույնիսկ մի խոսքով անավարտ ինչ որ մի բան տրվի եւ երեխան երաժշտության տակ կարողանա ստեղծագործել։ Հիմա գարուն երաժիշտ բնականաբար առաջին հերթին մենք պիտի գնանք դեպի Անտոնիո Վիվալդի 4 եղանակներ գարուն։ Եթե անգամ այդ դասի ընթացքում դուք չեք հասցնում միացնել, այսինքն ժամանակը քիչ է լինում, ապա կարող եք տնային աշխատանք ոտանը հանձնարարել, որ իրենք լսեն կամ հաջորդ դասին ուղղակի դուք դասը սկսեք հենց այս երաժշտությամբ եւ նաեւ ստեղծագործություն կարող են իրենք շարադրություն գրել ու ելի փորձեն գարունը հասկանալ երաժշտության միջոցով։ Էլի անավարտ այս նախադասությունների ձևն է, բայց ես պիտի խնդրեմ, որ իմ էկրանին գծեր չանեք, որովհետև ինչ որ մեկը անդադ նշում է եւ այստեղ ավելացել են սիրելի գործընկերներ, որ չանա հանկարծ սահիկները։ Շարունակենք նախադասությունը, ինչ կլինի, եթե գարունը։ Տեսեք, ես սկիզբը ասում եմ եւ երեխային ես չեմ ասում շարունակությունը, այսինքն տարբերակներն իրենք են ասում նախ,
Ինչ կլինի, եթե գարունը եւ լսում եմ աշակերտներին, որից հետո նոր ներկայացնում եմ իմ տարբերակները եւ արդեն նորից տրվում է նրանց 5 րոպե ժամանակ եւ իրենք գրում են ուղղակի իրենց տարբերակները։ Եթե գարունը ուշանա, որոշի չգալ, նեղանա, մահանա, հավերժ լինի։ Եվ երեխաներին նորից տրվում է 5 րոպե ժամանակը, որպեսզի իրենք կարողանան գրել իրենց տարբերակները եւ բնականաբար դրանից հետո լսում ենք նորից քննարկում ու շատ հետաքրքիր քննարկում է լինում։ Եվ ձևերից մեկը, որ կարող է այսպես ամփոփել, ինչ հույզերով, զգացումներով, գույներով ստացավ ձեր հոգին, սա հանգիստ կարող եք տեաձև աուսակի միջոցով անել, այսինքն կներեք, այստեղ հույզեր, զգացողություններ եւ նաեւ գույներ, որ իրենք ներկայացնում են դասի ամփոփման վերջում։ Սրանք այն ձևերն էին, որոնց միջոցով մենք կարողանում ենք դասը ամփոփել, այսինքն ինչ որ չափով նաեւ հետ գնալ, նորից տեքստը վերընթերցել, նորից նայելով եւ այլն։ Եվ վերջում արդեն ունեմ մեթոդներ, որոնք ցանկացած դասի ժամանակ, այս դեպքում մեկը նաեւ Գարնանը ցույց կտամ, մնացած մեթոդները ուղղակի կներկայացնեմ ամփոփման, որոնք դուք հանգիստ կարող եք կիրառել, էլի կարող ենք ամփոփել հետեւյալ ձևով։ Տեսեք, դասն արդեն ավարտվելուց հետո, այսինքն քննարկեցինք, վերջացրինք, դրանից հետո արդեն այս մեթոդներ, որը շատ եմ սիրում եւ շատ եմ օգտագործում, անձնագրի մեթոդն է, անձնագիրը։ Տեսեք, մեթոդը շատ ճկուն է եւ դուք հանգիստ կարող եք այն գործածել ոչ միայն հայոց լեզվի, հայերենի դասերին, մաթեմատիկան, բնագիտական առարկաները, ենթադրենք այսինչ օրենքի կամ չգիտեմ, այսինչ խնդրի անձնագիրը ստեղ ցանկացած դեպքում դուք հանգիստ կարող եք կիրառել։ Հարցերը, որոնք տրված են, դուք էլի կարող եք փոփոխել ելնելով ձեր թեմայից, ձեր առարկայից տեղայնացնելով ձեր առարկայի համար բնականաբար։ Եվ ինչն է լավ, որ սա կարող եք օգտագործել նաև որպես գործնական աշխատանք։ Ես օրինակ հոլովներն անցնելիս յուրաքանչյուր հոլովի համար ամեն մեկին առանձին այսպես տա դու ստեղծիր սեռականի անձնագիրը, դու ուղղականի եւ այլն, եւ իրենք ստեղծում են որպես գործնական աշխատանք։ Այսինքն դու նախապես կամ դասարանում եք դա կազմակերպում, կամ նախապես տրվում է ժամանակ աշակերտին եւ ինքը ստեղծում է իր համար անձնագրի ձևով կտրում է, պատրաստում, նկարում, որ հետո դասարանը բերում, գունազարդում, թերթվում է այդ անձնագիրը, այսինքն որպես գործնական։ Եթե չեք ուզում, ուղղակի դասի վերջում, ցանկացած դասի կարող աշակերտը տետրում գրում է այս մի քանի կետերը, որոնք պարտադիր են, եւ արդեն ստեղծագործում է, ինքը լրացնում։ Ես Գարնան համար կոնկրետ ընտրել եմ հետեւյալ կետերը, բայց նորից եմ ասում, ցանկացած դասի համար, ցանկացած թեմայի դուք հանգիստ կարող եք փոփոխել։ Անուն, ազգանուն, ստեղծող, արտաքին տեսքը, սեռը, որտեղ եւ երբ է հանդիպում առաջին անգամ, անձնային հատկանիշներ, հասցե եւ մեծագույն երազանքը։ Սիրելի գործընկերներ, կուզեմ միասին անենք, որովհետեւ իսկապես շատ հետաքրքիր տարբերակներ են ստեղծվում եւ պիտի խնդրեմ ձեզ 2 րոպե ժամանակ ուղակի ձեզ մոտ թուղթ ու գրիչ վերցրեք ու արագ փորձենք լրացնել։ Ովքեր կվերջացնեն, կլսեմ սիրով, որից հետո արդեն ես իմ տարբերակը ցույց կտամ։ Որ անընդհատ ես չխոսեմ, փորձենք միասին հասկանալ։ Վերջացնողներից խնդրում եմ ձայն հանեք, երբ որ կավարտեք, կլրացնեք։ Մեզ մոտ քանի որ ընդունված է ձեռքերը բարձրացնելու։ Ահա, դե շատ լավ, Լիլիթ ջան, դե այդ դեպքում դուք խնդրում եմ, որտեվ ես նաև չեմ տեսնում բոլորին եւ չեմ կարողանա։ Շատ լավ։ Չունենք ավարտողներ, սիրելի գործընկերներ։ Այստեղ մեկ ձեռք ունենք, բայց չգիտեմ ով է, Red Mix է գրված։ Կխնդրեմ ձեր անուն ազգանունը գրեք, որ հասկանանք ով է ուզում։ Կամ լավ, միացրեք միկրոֆոնը, խոսեք, ներկայացրեք։
Ներեք ես եմ ձեր բացացի, բայց չգիտեի, որ անունս հենց այդպես է, որովհետև Ռոզա Խաչատրյանն է գրված, չգիտեմ ինչի է այդպես գրվել։ Որ մի փոքր բարձր խոսեք, չէ, Ռոզա ջան, ձերը չի, բայց բարձր խոսեք, հա։ Որովհետև ես էլ էի ձեր բարձրացրել, այո, կարող եմ խոսել հիմա։ Ես որպես անձնագիր, հա, անունը կընտրեմ Գարուն, ազգանունը Ծաղկաբուրյան, ստեղծողը բնություն, արտաքին տեսքը ծաղկանկար, սեռը իգական, որտեղ երբ է հանդիպում առաջին անգամ բնության մեջ եւ մարդու հոգում, անձնային հատկանիշները բարություն, սեր, խաղաղություն, հանգստություն, հասցեն, բնություն, կետ, մարդու հոգի եւ մեծագույն երազանքը խաղաղություն ու սեր պարգևել մարդկանց ու աշխարհին։ Այսքանը։ Շնորհակալություն, հետաքրքիր էր տարբերակը շատ, շնորհակալություն։ Լսենք էլի եւս երկու հոգու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ներողություն եմ խնդրում, ճիշտն ասած, համակարգչից կամերայի հետ խնդիր կա, դրա համար չեմ միացնում, 1000 անգամ ներողություն եմ խնդրում։ Այսպես ինձ մոտ հետաքրքիր ինչ-որ տարբերակ ավելի եկավ, ես այսպես կբնորոշեմ ամեն դեպքում, անուն մամա, մայր, ազգանուն մայր, ստեղծող բնություն, Աստված բնություն, արտաքին տեսքը գեղեցիկ, սերը իգական, որտեղ եւ երբ է հանդիպում առաջին անգամ, ես այստեղ կապում եմ երեխայի հետ, մայր երեխա, դրա համար կասեմ մոր արգանդում, անձնային հատկանիշներ, համբերատար, բարի, գեղեցիկ, հասցե, մոր սիրտ, մեծագույն երազանքը, երեխայի առողջություն, ամենակարևորը մոր համար։ Այսքանը։ Շնորհակալ եմ, շատ լավն էր տարբերակը։ Իդեպ ես հատուկ չանդրադարձա եւ չասացի, որպեսզի էլի ձեզ չուղղորդեմ այս ուղղությամբ։ Այո, Գարուն, այս դեպքում մենք հանգիստ կարող էինք կապել դա մոր կերպարը կարող է լինել, դուք հայրենիք, այսինքն ամեն ինչ կարող էինք։ Շատ այնպես որ շատ լավն էր։ Այս դեպքում դուք ստեղծագործաբար եք մոտեցել։ Շնորհակալ եմ, շատ լավն էր։ Ես կարող եմ ասել։ Այո։ Ես Մանուկյան Հայարփին եմ, աշխատում եմ Երևանի համար 52 հիմնական դպրոցում, շատ ուրախ եմ մասնակցելու այս սեմինարին եւ հիմա ասեմ իմ գարնան անձնագիրը։ Անունը Գարուն, ազգանունը Գարունյան, ստեղծող Աստված, արտաքին տեսքը ճկնաղ, այստեղ սերը ես գրել եմ արական իկագա միասին եմ արել, ուրեմն որտեղ եւ երբ է հանդիպում առաջին անգամ, որտեղ եւ երբ է բնության մեջ գրել եմ, հաջորդը անձնական հատկանիշներ մաքրություն, խաղաղություն, անձնային կներեք, մաքրություն, խաղաղություն, հասցե գարուն.com եւ մեծագույն երազանքը չլինեն պատերազմներ։ Շատ լավ, շնորհակալություն, այստեղ էլ դուք էլ ժամանակակից, այսինքն տեխնոլոգիական, տեղեկատվական այդ ոլորտն էինք ընտրել նաև։ Շատ լավ, շնորհակալ եմ սիրելի գործընկերներ, ես գիտեմ, որ մյուսների մոտ եւ տարբերակ են, բայց գնանք առաջ, որովհետեւ էլի բաներ են պատրաստել, որ հասցնենք լսել։ Լավ, շնորհակալ եմ։ Եվ այստեղ արդեն իմ տարբերակն է, բնականաբար բոլորինս տարբեր կարող է լինել, ինչպես Անուն Գարուն, ազգանուն Ձնծաղիկյան, ստեղծող Անձրևի Կաթիլ, արտաքին տեսքը Ծաղկազարդ, սերը իգական, որտեղ եւ երբ է հանդիպում առաջին անգամ դաշտերում ձյան հալչելուն պես, անձնային հատկանիշները խռովահույզ, երասկոտ, հասցեն քաղաք բնության գիրք, փողոց Արագածի փեշեր, տուն Ձնծաղիկների, մեծագույն երազանքը մարդկանց երջանկացնելը։ Բնականաբար աշակերտների մոտ լինում են շատ լավ պատասխաններ, նույնիսկ այնպիսին, որ մենք ինքներս չենք կարողանում երբևէ մտածել, որովհետև ես միշտ ասում եմ, աշակերտի երևակայությունը դու մի փոքրիկ կայծ տալիս ես եւ այլևս այդ կայծը դառնում է ուղակի կրակ, դառնում է ջահ, որ պիտի կարողանաս հետո միշտ վառ պահել, սիրելի գործընկեր, որտեղ պիտի կարողանաս այնպիսին դարձնել դասերդ, որ հետաքրքիր, որ երբեք չմարի այդ ջահը։ Եվ հաջորդը, որը մեթոդը ես տեղայնացրել եմ, ճիշտ ասած թարգմանել եմ ուրիշ լեզվից եւ
Ներողություն եմ խնդրում, այստեղ չկարողացա մի րոպե գտնեմ։ Հոգեվիճակի քարտեզ, այսպես է կոչվում, էլի հիմա մենք հանգիստ կարող ենք մեր դասի հետ կապել, բայց եթե անգամ այս դասի հետ էլ, այսինքն ցանկացած դասի պարտադիր չէ, որ դուք կարողանաք օգտագործել կիրառել։ Ես արդեն ցույց կտամ ձեզ մեթոդներ, որ ուղղակի դասի ամփոփման մեթոդներ են դրանք, որ կարող եք ձեր դասերում կիրառել, չնայած սա ես գարնանամուտի համար հանգիստ կարող եմ։ Մեջտեղում այս մարդուկի փոխարեն գրում եք վերնագիրը, գրում եք նյութը, թեման կամ ինչի հոգեվիճակի քարտեզն եք, ում հոգեվիճակի քարտեզն եք ուզում ստեղծել, նշում եք տվյալ հերոսը կլինի, դասը կլինի, ամբողջ թեման, դա արդեն դուք եք որոշում, եւ այստեղ մի քանի հատկանիշներ են, որ բաժանում եք, սա կարող եք հենց ես օրինակ այսպես եմ կիրառում, այսինքն իրեն քարտի ձևով բաժանում եմ աշակերտներին, եթե խմբային աշխատանք է, խմբերին մեկական քարտ եմ տալիս, եթե դուք ուզում եք յուրաքանչյուր աշակերտն ինքը բացահայտի խոսի, բնականաբար առանձին եք տալիս։ Այստեղ ինչ է մտածում, խոսում, տեսնում է արժեքները, վախերը, ինչ է զգում, կատարում, ես փակվում է, չեմ տեսնում ինչ է, լսում, ինչ է լսում եւ վերջում պարտադիր եզրակացություն։ Այսինքն հրաշալի մեթոդ է, որ ամբողջությամբ ամփոփում է դասը եւ ամբողջությամբ վեր է հանում եւ հերոսի, եւ ցանկացած երևույթի մուտ կողմերը, չգիտեմ, բոլոր տեսանկյուններից դիտարկում է եւ վերջում աշակերտը մի քանի տողով ուղղակի եզրակացություն։ Իդեպ հետաքրքիր ձև է նաեւ, երբ որ եզրակացություն բաժնում, աշակերտն ուղղակի կարող է նկարել, այսինքն պարտադիր չի, որ դա բառերով արտահայտվի, ինքը հանգիստ կարող է նկարի միջոցով նաեւ ներկայացնել իր եզրակացությունը։ Հաջորդը էլի շատ սիրում եմ, սա եւս թարգմանելու տեղը փորձել եմ տեղայնացնել, գուցե դուք էլ կիրառում եք, ասենք ուրիշ կերպ, չգիտեմ, ես ինքս այսպես վերցրել եմ ու փորձել եմ մեր մատների այդ մեծության հետ ուղղություն ցույց տվող եւ այլն փորձել եմ հարմարեցնել ու տեղայնացնել էլի։ Ուրեմն նախ առաջին հերթին մենք աշակերտին միայն մեթոդը տալով չենք կարող հետաքրքիր դարձնել դաս ու նրան մղել դեպի հետաքրքրության, դրա համար դուք իրենց անընդհատ աշխատեցրեք, սիրելի գործընկերներ, դասի ժամանակ կլի, օրինակ իմ դասերին իրենք գիտեն, որ պարտադիր պիտի ունենան գունավոր թղթեր, մատիտներ, մկրատ, դա տեխնոլոգիայի դաս չէ, մայրենի դաս է, բայց պարտադիր ունենում ենք, որտեղ դասի ընթացքում մի պահ կարող եք ուղղակի կտրտենք, պատրաստենք, ստանանք ինչ-որ բան, որ նաև իրենց շատ հետաքրքիր է։ Դուք նույն պահին, դա արդեն կախված է դասից, կախված է տևողությունից դուք եք որոշում։ Երեխան կամ կտրտում է, ինքը ձեռքը իր կարող է դնել կտրել, կամ տետրում կարող է նկարել, կամ ես նաև արել եմ այսպիսի բաներ, հենց նկարած այս հենց հետաքրքիր մարդուկների ձևով գունավոր իրենց բաժանել են եւ դրանից իրենք ավելի ոգևորված աշխատել են հենց այդ նկարի վրա, աշխատել են գրելով այդտեղ։ Ինչ է իրենից ներկայացնում 5 մատների մեթոդը։ Բութը մեծ մատն է, բնականաբար, առույգություն, այստեղ բութ մատի վրա պիտի գրենք, դասի հետ կապված, նախ ինքը բնորոշում է առույգություն, ֆիզիկական վիճակ, արտաքին նկարագիր։ Ցուցամատը ուղղություն ցույց տվող մատն է, խորհուրդն է, աջակցությունը, ինչ սովորեցրեց, այսինքն թեման, դասը մեզ ինչ սովորեցրեց։ Միջնամատը հոգեվիճակ, տրամադրությունն է, մատնեմատը մոտ է նպատակին, ինչ եմ արել այսօր, ինչ հաջողության եմ հասել, ինչ հմտություն եմ սովորել։ Եվ ճպույտ ամենափոքր ու ամենաճարպիկ մատն է, երեխաներին հենց այդպես էլ բացատրում եք, որ այս մեծ մատից սկսած պիտի գնաս հասնես ճպույտին, այսինքն քո գործողություններն այդպես դասավորես, ճպույտը ճարպիկն է եւ ինչ գիտելիքներ, փորձ այսօր ձեռք բերեցիր, քո ճարպկությամբ, քո դասի մասնակցությամբ եւ այլն։ Մեկ օրինակ ես լրացրել եմ, որպեսզի ձեզ համար ավելի պարզ լինի։ Բութ մատ օրինակ, կարող է այստեղ գրել. առույգ եմ դասի վերջում, չեմ հոգնել, ուրախ եմ, հոգնածություն չեմ զգում, կամ հակառակը տխուր եմ։ Դասը ինձ համար ձանձրալի էր, ես տխրել եմ։ Այսինքն դուք նաև այս մեթոդով վերջում սա մի տեսակ են վերջին քարտերն են, որ մենք տալիս ենք ու փորձում ենք աշակերտից հասկանալ դասը հետաքրքիր էր, հետաքրքիր չէր, ինչ հասավ տեղ, ինչին հետո ես ուշադրություն դարձնեմ եւ այլն։ Ցուցամատը դասն ինձ օգնեց հասկանալ, որ կոնկրետ այս դեպքում
գարնան այսօրվա մեր դասն եմ գրել, դասն ինձ օգնեց հասկանալ, որ գարունը մեզ դարձնում է բարի, այսինքն այստեղ ինչ ուղղություն, ինչ սովորեցրեց։ Միջնամատը հոգիս լցվեց գարնանային գույներով եւ ուրախությամբ։ Հիշում ենք, որ միջնամատը զգացմունքներ, ավելի զգացողություններն էր։ Մատնեմատը սովորել եմ կազմել գարնան անձնագիրը, այսինքն սրանք հմտություններն են, եւ ճկույթը իմացա, որ գարունն ամենուր է։ Հաջորդ մեթոդը, որ էլի շատ սիրում եմ եւ ամփոփման հրաշալի մեթոդ է եւ հատկապես սա կիրառում եմ այն ժամանակ, տեսեք դուք նոր դաս եք անցել, պարտադիր չի հայերեն լինի, տարբեր առարկաներից, ասենք երեխային տեղափոխել եք պատմության որևէ դարաշրջան, ներկայացրել եք, երեխան այսպես մեծ աչքերով, մեծացած աչքերով ուշադիր լսում է այդ պատմությունը համաշխարհային, վերջում հետո պիտի ավարտեք դասը ու ոնց ենք ավարտում։ Եթե էլեկտրոնային այդ գրատախտակներ, այսինքն տեխնիկան թույլ է տալիս, դուք ուղղակի կարող եք բացել մեծացնելու այդ ճամպրուկը երևա երեխաներին էկրանին, կամ կարող եք նկարի միջոցով։ Ես օրինակ փակցնում եմ հաճախ գրատախտակի մեծ ճամպրուկ գունավոր արդեն մեկ ունեմ եւ անընդհատ դա օգտագործում եմ։ Եվ վերջում ասում եմ, այ մենք գտնվում ենք այսինչ դարաշրջանում, կամ արտադասարանական գրականություն ենք կարդացել, փոքրիկ իշխանի մոլորակում էինք։ Շատ լավ, սիրելիներս, բայց պիտի վերադառնանք ի վերջում մեր իրականություն։ Դե հիմա հետ ենք գնում եւ ունեք մեկ ճամպրուկ, որի մեջ պիտի տեղավորեք ձեզ հետ տանեք միայն մեկ շատ կարևոր իր կամ շատ կարևոր բան։ Ինչ կտանեք այս մոլորակից կամ պատմության այս հատվածից։ Այսինքն դուք եք որոշում, մեկը կընտրեք, երկուսը կընտրեք, էլի դուք եք որոշում, դուք եք կարողանում կազմակերպել։ Հաջորդ մեթոդը, որ էլի շատ սիրում են աշակերտները, սա եւս տեղայնացրել եմ ես, հաղորդագրություն SMS մեթոդն է։ Ինչու, որովհետեւ տեսեք, մենք պիտի քայլենք ժամանակին համահունչ եւ այս 21-րդ դարի աշակերտին ես ինչպես սկզբում ասացի, պիտի փորձեք ամեն օր զարմացնել եւ իրենց գիտելիքների, իրենց հետաքրքրությունների սահմանում ներկայացնել, որովհետեւ եթե դա իրենց հետաքրքրությունների սահմանից մի քիչ դուրս է մնում, մենք պիտի շատ ջանք ու եռանդ այսպես տրամադրենք, չխնայենք, որ նրանց բերենք մեր դաշտ։ Եվ մեր դաշտ բերելու միջոցներից մեկը այսօր գիտենք բջջային հեռախոսը իրենք շատ սիրում են եւ տարված են շատ նաեւ։ Ինչ ենք անում, էլի նախապես կարող եք ասել, այ հաջորդ դասին մի հետաքրքիր բան ենք անելու, եթե դա առաջին անգամ պիտի դասարանում կիրառեք։ Պատրաստում եք բջջային հեռախոսներ, նկարով, կուզեք տպեք, կուզեք ինքներդ նկարեք, դուք եք ընտրում ինչ հեռախոս պիտի լինի, ինչ հատկություններ պիտի ունենա, չգիտեմ, չափանիշներ եւ այլ։ Այսինքն երեխային արդեն ոգևորում եք, հաջորդ դասին ինքը բերում է դասարան ու դուք գիտեք, որ պիտի անեք խմբային աշխատանք, որի ժամանակ սա մեթոդ է, որ պիտի փորձեք ամփոփել այս ձևով։ Եվ կամ ուղղակի դասարանում հենց այդ պահին ասում եք, հենց հիմա թղթից կտրում եք, պատրաստում եք հեռախոսներ։ Եվ նախապես պատրաստված արդեն այդ հեռախոս նկարների վրա աշակերտները վերջում SMS են գրում իրենց ընկերոջը, ինչ սովորեցին եւ ինչպես անցավ դասը։ Եվ հեռախոսները փոխանակում են, դա կարող է ուսուցչին գրված լինել, կարող է մեկը մյուսի հետ, վերջում բնականաբար կամ կլսեք, կամ եթե ժամանակ չկա, անգամ ասում եք, որ մեկ օրով ինձ ձեր հեռախոսները վստահեք, խոստանում եմ ոչ մի ուրիշ բան չեմ նայելու, միայն կնայեմ ձեր այսօրվա գրածները, հաջորդ դասին կվերադարձնեմ։ Այսինքն փորձում ենք եւ հումորի եւ նաեւ խաղի միջոցով երեխաներին կարողանալ երեխաներից խոսքը կորզել, երեխաներից կարծիք իմանալ նաեւ այս մեթոդի միջոցով։ Հաջորդը էլի ես տեղայնացրել եմ մեթոդը, որը շատ հավանում եմ ու շատ ենք կիրառում, կանոնների ծովածոց եւ գիտելիքների ծով է կոչվում։ Աշակերտներին նորից դասի վերջում բաժանում եք կպչուն թերթիկներ, գրատախտակի վրա ուսուցիչը փակցնում է երկու նկար։ Խորհուրդ կտամ, որ նկարները էլի գունավոր մեկ անգամ տպեք ունենաք ձեզ մոտ եւ կարող եք այդպես միշտ գործածել, որտեղ երբ որ ամեն դեպքում գույները գրավում են եւ երեխան հետաքրքրվում է արդեն ու շատ սիրով է կատարում։ Ծովի եւ ծովածոցի նկար ենք պատրաստելու։ Գիտելիքների ծով, տեսեք, շատ լավն է մեթոդը, ինչու նաև ուսուցիչն ինքն է իր համար պարզում, արդյոք նյութը հասավ տեղ, թե չէ, կարողացավ հասցնել այնինչ ուզում էր աշակերտին, թե ոչ։ Ուրեմն այն աշակերտները, ովքեր ասում ենք, այսպես եք նախ սկսում, որ մենք մեծ նավարկություն ենք սկսելու, սիրելի աշակերտներ, այսօրվա դասից հետո պիտի գիտելիքների ծով գնանք միասին։ Այ հսկա նավը ձեզ է սպասում եւ արդյոք դասարանի բոլոր աշակերտներն են նավարկելու ինձ հետ, մենք հիմա կպարզենք։ Ինչ եք անելու։ Այն աշակերտներն, ովքեր կարծում են, որ հասկացել են ու լավ են յուրացրել, իրենց նավակ թերթիկները, այդ կպչուն թերթիկները նախապես արդեն դրանց վրա նշում են լավ եմ հասկացել, հրաշալի էր, այսինքն տարբեր մեկնաբանություններ
փակցնում ելիքների ծովի վրա ու մեկնում եք նավարկության, գնում եք նավարկության։ Իսկ այն աշակերտները, ովքեր կասկածել են, ինչ որ բան թերի է մնացել, որևէ հարց չեն հասկացել, վստահ չեն, որ կարող են հետո այսօրվա ուսուցչի տվածը կամ դասի վերջում սովորածը հաջորդ դասին կիրառել, որովհետև ինչ որ բան թերի է մնացել, ապա իրենց նավը փակցնում են կանոնների ծովածոցի նկարի վրա, այսինքն դեռ կանոններ կա, որ իրենք պիտի սովորեն։ Եվ դուք դեռ մնում եք տեղում, սիրելի աշակերտներ, գիտելիքների ծով դուրս չեք գալիս։ Եվ այստեղ եթե նկատեցիք, նաև բացատրել եմ, որովհետև աշակերտի համար գուցե ծովածոց բառը մանավանդ ցածր դասարաններում հասկանալի չլինի, ցամաքի մեջ փոքրիկ շերտով խորացած ծովամաս ծովախորշն է։ Մարդուկն է հաջորդ մեթոդը, էլի կիրառում ենք շատ, հատկապես տարրական դասարաններում, գիտեմ, որ շատերի ծանոթ է, բայց ամեն դեպքում որպես ամփոփման մեթոդ, այսպես փորձել եմ ներկայացնել, շատ լավն է էլի։ Այստեղ մարդուկի կերպարն է եւ գլխի մեջ բնականաբար դուք սա եւս այդ պահին աշակերտին տալիս եք, հենց հիմա նկարում ենք մարդուկ տետրում եւ դասն ամփոփում ենք մարդուկի միջոցով։ Գիտելիքն ենք գրում, գլխում գրում եք այսօրվա ինչ սովորեցիք այսօրվա դասից, ինչ ստացաք, թեկուզ մեկ բան կարող է դա լինել, մեկ հատկանիշ, մեկ, չգիտեմ, կանոն, ինչպես կկիրառեք, թևերն են դրանք, որ ես հետո դա կյանքում ոնց կտանեմ, ինչ հմտություններով կփորձեմ կիրառել, ինչ կտանեմ ինձ հետ, այսօրվա դասից, պարտադիր չի դա լինի, ասենք, ենթադրենք այսօրվա մեր գարնանը, պարզապես դասը, նաև ուսուցիչը հասկանա, ինքը կարողացավ դասը ձանձրալի մատուցել, թե երեխան հաճույք ստացավ իր դասից ու երջանիկ է գնում ուղղակի տուն։ Ինչ կտանեմ ինձ հետ եւ արժեքային համակարգ, այսինքն սրտում տեղավորում ենք զգացողությունները, ինչ սովորեց, հայրենասեր էր արդյոք, տարբեր բաներ, որոնք կարող ենք արժեհամակարգի մեջ ներառել։ Եվ վերջին մեթոդը, սիրելի գործընկերներ, ես ուզում եմ միասին անցկացնենք, ինձ համար եւս հետաքրքիր էր այսօրվա դասը, ձեզ համար հետաքրքիր էր թե ոչ, ինչ առաջարկներ ունեք եւ կփորձենք միասին, սա եւս ես տեղայնացրել եմ, էլի վերցրել եմ ուրիշ թարգմանել եմ ուրիշ լեզվից, շատ սիրում եմ մեթոդը եւ հիմա բացատրեմ ու փորձենք ձեզ տրվի մի քանի րոպե, կլսեմ արդեն շատ մարդկանց ու կփորձենք այսպես ամփոփել։ Ինչպես կվարվեք այն տեղեկության հետ, որն այսօր ստացաք դասի ընթացքում, այսինքն իմ տված այսօրվա տեղեկությունը մեր այսօրվա վեբինարի ավարտին, մեթոդը կոչվում է ճամպրուկ մսաղած զամբյուղ։ Ճամպրուկ զամբյուղ մսաղած։ Եթե կարծում եք, որ այն ամենը, ինչ այսօր ես ձեզ ներկայացրի, հետագայում կկիրառեք եւ ձեզ պետք կգա, ապա կտեղավորեք ձեր ճամպրուկի մեջ, այսինքն կընտրեք ճամպրուկ եւ կտանեք ձեզ հետ այսօր ձեր տուն։ Եթե կարծում եք, որ այն, ինչ ես այսօր ներկայացրի, ձեզ համար ոչ մի պիտանի արժեք չէր ներկայացնում ու պիտանի չէր, ապա հավաքեք զամբյուղի մեջ ու դեն նետեք, այսինքն կընտրեք զամբյուղ։ Եվ եթե կարծում եք, որ նյութը ձեզ հետաքրքրեց, դեռ մի բաներ կար, որ դուք մտածեցիք, այ կգնամ, ես էլ կփնտրեմ, կամ այսինչ բանը կարելի է նաև այս տեսանկյունից նայել, կմշակեմ, կհետազոտեմ, կուսումնասիրեմ, ապա ընտրում եք մսաղած մեթոդը։ Այսքանն էր, ես խնդրում եմ, երևի թե արդեն անջատեմ, ես նորից հիշեցնեմ սրանք ու արդեն անջատեմ, լսեմ ձեր տարբերակները։ Ուրեմն, եթե հետագայում կկիրառեք, ձեզ պետք կգա ընտրում եք ճամպրուկը, եթե ձեզ որևէ բան չտվեց այսօրվա վեբինարն ու այն, ինչ ես ներկայացրի ձեզ համար պիտանի չէ կամ ընդհանրապես անպետք նյութ էր, դեն եք նետում զամբյուղով, եւ եթե ուզում եք նորից մշակել, հետազոտել եւ տեղեկությունը ձեզ հետաքրքրեց, ուսումնասիրել, ապա ընտրում ենք մսաղացը։ Շնորհակալություն, ես խնդրում եմ լսել նաև ձեր տարբերակներ ունենք գրված, գուցե հա, ես չեմ տեսնում Լիլիթ ջան դրա համար, ահա, ընդունեցին։ Այստեղ գրված է ճամպրուկ մսաղած, կեցես, կարող է նաև երկուսը ընտրել։ ճամպրուկ եւ մսաղած, շատ հետաքրքիր սեմինար է, ճամպրուկ մսաղած, ճամպրուկ։ Եթե ձեռքեր կան, խնդրեմ, ձեռքերին էլ Այո, ես ձեռքերին ոնց որ թե ուշադրություն չեք դարձնում։ Ձեր ձեռքը գուցե ներքևում է մնում, ձեզ ոչ մի բան չի խանգարում, որ միկրոֆոնը միացնեք ու խոսեք, բայց չխանգարեք։ Ես կարող եմ խոսել, կներեք իհարկե։ Բարև բոլորին, ձեզ հետ խոսում է Անահիտ Հակոբյանը, այն դպրոցի ուսուցչուհին, որի ղեկավարը հենց նոր ներկայացրեց ձեր շատ հիանալի մեթոդ։
Ես շատ ուրախ ու հպարտ եմ, որ մեր դպրոցի տնօրենը այսպիսի դասընթաց է իրականացնում եւ ասեմ, որ մենք արդեն ծանոթ էինք այս մեթոդին, մեզ նույնպես ներկայացրել էր մեր տնօրենը արդեն դպրոցի ընթացքում եւ մեզ շատ էր դուր եկել, եթե կարող ենք վերջում ընտրված այդ 2-3 տարբերակներից ընտրել, ես կընտրեմ երկուսը՝ ճամպրուկը եւ մսաղացը։ Բնականաբար ճամպրուկը շատ բան իսկապես մեզ տվեց այս եւ կկիրառենք անպայման մեր աշխատանքի ընթացքում, իսկ մսաղացը ցանկացած աշխատանքի մեջ պետք է լինի ստեղծագործաբար մոտեցում, որպեսզի հասնենք հաջողության։ Ես շատ շնորհակալ եմ ընկեր Հարությունյանից նման դասընթացի համար եւ շատ հպարտ եմ, որ աշխատում եմ այդ դպրոցում։ Շնորհակալ եմ։ Տարինե Բադալյանին, հետո Եվանուշ Կասպարյանին։ Ահա։ Ահա, շնորհակալ եմ։ Ես նախորդ անգամ խոսեցի ներկայացա, ես աշխատում եմ 146 հիմնական դպրոցում, Իսակ Մեծարենցի անվան ռուսաց լեզվի ուսուցչուհի եմ։ Եվ այսօր շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել նախ հետաքրքիր սեմինարի համար, որ անպայման օգտագործվելու է հաստատ մեզ այն յուրաքանչյուրի այսպես դասարաններում մենք դա կկիրառենք անպայման։ Ես օրինակ կընտրեմ մսաղացը, քանի որ նյութերը բոլոր մեթոդները ինձ շատ դուր եկան իհարկե, բայց նաև այս մեթոդները տեսնելուց մենք եւս ոգեշնչվում ենք եւ հաստատ վստահ եմ մեզանից շատերը արդեն մտքեր ունեն, որ կարելի է էլ ավելի ուրիշ այսպես մեթոդներ ստեղծել եւ կիրառել դասարաններում։ Այ օրինակ ձեր ասած վերջին երկու մեթոդները ես արդեն մեխանիկորեն այսպես պատկերացնում եմ իմ 5-րդ դասարանում, արդեն 6-րդ իհարկե, որ ինչպես եմ անցկացնելու իրենց 5-րդում հատկապես շատ լավ է։ Այո, իրենք հատկապես փոքր տարիքում շատ լավ աշխատում են։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Գործընկերներ ջան, խնդրում եմ ձեր միկրոֆոնները անջատեք եւ մեկ էլ էս շեր կոճակի եւ մյուս կոճակներից շատ ձեռք մի տվեք։ Համեցեք։ Լավ, եթե թույլ կտաք, ես եւս 1-2 խոսքով փորձեմ արտահայտել իմ վերաբերմունքը այսօրվա մեր վեբինարի հանդեպ։ Մեր վեբինարը հաջողված եմ համարում, քանզի սա երևի թե այն բացառիկ վեբինարներից է, որտեղ գործնական հմտություններ են տալիս եւ ոչ թե տեսական նյութ։ Համաձայն եմ նախկին կարծիքի հետ, որ այո, երևի թե մսաղացը, որովհետեւ ամեն բան մասնագետը ինքը իր հմտության, զարգացվածության, աշխարհայացքին համապատասխան պետք է վերափոխի, զարգացնի եւ դասի ամփոփման այս ձևերը հիանալի միջոց են, հենց քննադատական ստեղծագործական մտածողության զարգացման, ինչին այսօր մեր կրթական համակարգը կարծես թե սկսել է գնալ դեպի դա, տեսնելով որպես փարոս, որ մենք ունենանք մտածող եւ ոչ թե կարծրատիպային աշակերտներ, սովորողներ։ Եվ հետագայում այդ ստեղծագործ մտածողությունը նրանց կհանգեցնի ինքնակառավարվող, ինքնակրթվող անձնավորության, ովքեր կարծում եմ, որ պիտի լավ քաղաքացիներ լինեն, որտեղ մտածող մարդը չի կարող ուղղակի կատարող լինել, նա ստեղծագործ է, իսկ որքան ստեղծագործ է ազգդ, այնքան առաջընթաց ես ապրում դու ազգովի։ Շնորհակալություն վեբինարի համար, հիանալի է։ Այստեղ մի բան, եթե հիշում եք, ես ասացի, որ այո, մենք երեխային մոտ պիտի կոտրենք այդ կարծրատիպը, որի արտահայտվել խոսել եւ դուք շատ ճիշտ նկատեցիք, այս բոլոր մեթոդներն ու այս ստեղծագործական աշխատանքը հենց տանում է դրան, որ ինքը էլ չի վախենա խոսել, ազատ կարտահայտվի եւ բնականաբար կդառնա մտածող, կդառնա վերլուծող քաղաքացի, այնինչ մենք ուզում ենք իսկապես։ Շնորհակալ եմ ձեզ։ Եղանուշ Կասպարյան։ Բարի երեկո բոլորին, ընկեր Հարությունյան, շատ շնորհակալ եմ վեբինարի համար, ինձ համար շատ հետաքրքիր էր, ուսուցողականներ, ես կընտրեմ ճամպրուկ եւ մսաղացը երկուսը միասին, որովհետեւ վեբինարի ընթացքում բազմաթիվ
նոր բաներ ձեռք բերեցի, իսկ մսաղացով էլ ես կվերափոխեմ իմ դասի ընթացքում ձեռք բերածը։ Շատ շնորհակալ եմ նաև Էդու Արմենիային, ընկեր Մկրտչյան, ձեզ եմ շնորհակալ, միշտ շատ հետաքրքիր ուսուցողական եւ ուսուցիչների համար նոր լավ բաներ եք կազմակերպում, շատ շնորհակալ եմ։ Ձեզ էլ ենք շնորհակալ, Գեղանուշ ջան։ Այդա Օհանյան։ Այո, շնորհակալ եմ հայտնում շատ Տիկին Հարությունյան։ Դասը, այսպես ասած, վեբինարը շատ լսելի էր եւ հետաքրքիր էր։ Ամենակարևորը ձանձրալի չէր։ Եվ կվերցնեմ եւ ճամպրուկը, հատկապես ճամպրուկում կդնեմ անձնագիրը, ինչ շատ դուր եկավ։ Շատ լավ մեթոդ է, բոլորը շատ հետաքրքիր եւ լավ մեթոդ էր եւ երեխաներն են սիրում աշխատում։ Այո, շնորհակալ եմ շատ հետաքրքիր մոտեցումներ տալու, հետաքրքիր գաղափարներ տալու համար։ Իհարկե կային մեթոդներ, որ մեր կողմից, կոնկրետ իմ կողմից օգտագործվել էր եւ դրանից էլ ոգեշնչվեցի, դրանից էլ ուրախացա, որ ես սա կիրառել եմ։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ նույնպես շնորհակալ։ Անահիտ Հակոբյան, դուք խոսեցիք, թե դեռ ասելիք ունեք։ Ես խոսեցի։ Ձեռքը բարձրացրին, տեսա։ Մենք այդպես էլ չհասկացանք ով էր Red Mix-ը։ Ձեռք եք բարձրացել, եթե ասելիք ունեք, համեցեք։ Չէ։ Լավ։ Անահիտ Ամիխանյանն է ձեռք բարձրացրել։ Ով։ Անահիտ Ամիխանյան։ Համեցեք, ես չեմ տեսնում։ Անահիտ Ամիրխանյան։ Ձեր միկրոֆոնը անջատած է, գուցե միացնեք, Անահիտ։ Ահա, շնորհակալություն։ Բան չէ անջատեցիք նորից։ Ահա, շնորհակալություն, ես աշխատում եմ Վանաձորի թիվ 12 հիմնական դպրոցում, դասավանդում եմ բնագիտություն, ես եւ շրջակա աշխարհ եւ կենսաբանություն առարկաները եւ ընտրեցի ճամպրուկ եւ մսաղաց, որովհետեւ բոլոր այս մեթոդները շատ հետաքրքիր էին։ Ես ինձ հետ կվերցնեմ այս ամենը, բայց իհարկե կկիրառեմ այն, ինչը որ նպատակահարմար է իմ առարկայի տեսանկյունից կդիտարկեմ եւ կկիրառեմ։ Հատկապես ես եւ շրջակա աշխարհը դասավանդելիս շատ հետաքրքիր եւ կիրառելի մեթոդներ էին փոքրիկների համար։ Շատ շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալ ենք եւ այո, մեթոդները շատ ճկուն են, ես սկզբում էլ ասացի, կապ չունի հայերենից դեպքում հանգիստ կարող եք կիրառել ցանկացած առարկայի շրջանակներում։ Մելինե Հայրապետյանը ասում է, որ ինքը կվերցնի ճամպրուկն ու մսաղացը, այստեղ գրել է ու խնդրում է, որ շարունակական լինեն սեմինարները, բայց ես ձեզ ասեմ, եթե դուք հետևեք Էդու Արմենիայի հարթակին, մենք արդեն 3 ամիս շարունակ գոնե շաբաթը 2 անգամ հանդիպում ենք, իսկ հուլիսի 4-ին եւ 5-ին դեռ ավելին 2 օրանոց միջազգային աշխատաժողով ենք ունենալու ամբողջական, որի ժամանակ մեզ այցելելու են մեր սփյուռքահայ գործընկերները եւ վերապատրաստողները լրիվ իրենք են լինելու, այնպես որ հետեւողական եղեք, հետևեք, մենք այդպես պատրաստ ենք ձեր կողքին լինելուն։ Իու շաբաթ ասացին։ Երևույթուն Տիկին Մկրտչյան live Facebook-ի որ օգտատիրոջ կայքում կարող ենք նայել, ես մի քանի տեղ նայեցի, ոնց որ չգտա։ Live-ը իմ էջում է դրված, կրթող հայում է դրված եւ Էդու Արմենիայի էջում է այս պահին դրված։ Հա, Էդու Արմենիայի էջով նայեցի չգտա, ես դրա համար եմ հարցնում, որտեղ հետագայում հետաքրքիր կլինեն այլ մեր գոլեգաներին եւս ներկայացնելու վստահ եմ։ Մենք տեսահոլովակն էլ կտարածենք սրա, այնպես որ դուք հետևեք, էջում ամեն ինչ տեղադրում ենք։ Աշխատաժողովը 4-ին ու 5-ին է, նորից էջում որ հետևեք էջին, այնտեղ ամեն ինչ տեղադրելու ենք, տեղյակ կլինեք։ Շնորհակալ ենք սեր, համեցեք։ Լիլիթ ջան, ուղղակի այս պահին էջում չկա, շատ զանգեր եմ ստանում, որ էջում չկա տեղադրված եւ շատ կուզեին, որ գոնե ձայնագրությունը լիներ նայեին։ Ձայնագրությունը կլինի, բայց էջում տեղադրված է, մենք բաց տեսնում ենք, գուցե մի քիչ վերև ներքև արեք, իմ էջում դրված է, մի քանի տեղ բոլոր երեխեքը շեր են արել իրենց էջերում։ Շատ լավ։
Հարցը ով էր ձեռք բարձրացել կներեք։ Լավ։ Ժանա ջան, եթե Ներողություն կարող եմ խոսել։ Համեցեք իհարկե։ Չէ, շնորհակալ Ասեմ, որ շնորհակալություն եմ հայտնում անչափ, որովհետև այսպիսի սեմինարների շատ մասնակցել եմ ու բոլորը հիմնականում եղել են վճարովի, անկախ նրանից, թե հիմա վեբինար է, այսինքն հեռավար է, թե նենց, ու շնորհակալություն եմ հայտնում, որ ձեր ժամանակը տրամադրել եք եւ կրթում եք մեզ, մենք էլ ինքնակրթվում ենք, շնորհակալություն բոլոր մեթոդների համար, անչափ շնորհակալ եմ։ Ես նույնպես շնորհակալ ենք։ Ժանա ջան, Կարելի է ինձ ձայն տաս։ Տիկին Թամար, մեծ սիրով։ Տիկին Հարությունյան, սիրելի Ժաննա, թույլ տվեք ձեզ այդպես դիմել, շատ տպավորված եմ, շատ հետաքրքիր էր եւ դուք տեսաք թե ինչպես մեր խոսնակը ցույց տվեց թե ինչպես կարելի է երեխային աշխատեցնել եւ ամենասովորական բանաստեղծության ուսուցումից բերել դեպի ստեղծագործական կարողությունների զարգացում։ Եվ համամիտ եմ, այո, ճիշտ եք, որ այսօր մեր խնդիրների խնդիրը աշակերտի երևակայության եւ ստեղծարարության զարգացումն է։ Եվ այս մեթոդները, որ ցույց են տրվում, ինձ թվում է, որ սրանք պետք է շուտապույտ արդեն սկսել կիրառել, արդեն հիմիկվանից մտածեք, որովհետև դուք գիտեք, որ առաջիկայում փոխվելու են նաև չափորոշիչները եւ ծրագրերը, սրանք բոլորը այն հիմքն են, որի վրա պիտի բարձրանա։ Եվ այսօրվանից արդեն մտածեք սեպտեմբերի մասին, նոր ուրեմն եղանակներով, նոր ձևերով դասարան մտնելու համար։ Շատ շնորհակալություն, Ժաննա ջան, շատ հետաքրքիր է եւ ինձ մնում է ուղղակի ուրախանալ, որ ձեզ նման մեկը ղեկավարում է դպրոց ու ես լիահույս եմ, որ վաղը ձեր դպրոցը կլինի առաջինների շարքում, ովքեր կսկսեն այսպես միանգամից այդ նոր մեթոդներով, նոր մոտեցումներով գնալ առաջ։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալ եմ նաև, որ չմերժեցիք ինձ եւ չմերժեցիք Լիլիթին եւ ես ասել, սպասեք, ես ասեմ։ Մարջան, գլուխս գով եմ, էլի։ Համաձայնեցիք։ Ես գաղտնիք սիրելի գործընկերներ, նախ շնորհակալ եմ սիրելի Տիկին Թամար, որովհետև ձեր կարծիքը, ձեր գնահատական ինձ համար շատ կարևոր է, դուք գիտեք։ Շնորհակալ եմ եւ հպարտ եմ, որ միասին ճանապարհ ենք անցել, ես դա միշտ եմ ասել եւ այն ռուսական ասած շկոլան եմ անցել ձեր եւ Շարունակար այսպես էլ պիտի լիներ։ Այս դեպքում ուղղակի աշակերտը գերազանցել է ուսուցչին տարբերակն է գուցե, չգիտեմ։ Բայց մի հազար անգամ, Ժաննա ջան, հազար անգամ։ Եվ Լիլիթ ջան, շնորհակալություն ձեզ էլ։ Իսկապես այս Էդուարմենիան դառնում է արդեն անգնահատելի։ Այնպես որ շատ շնորհակալություն եւ բոլոր մասնակիցներին, Ժորժ ջան, երբ որ ես ձեզ նայում եմ, սիրտս փառավորվում է, որովհետեւ զգում եմ, թե ինչ մեծ ներուժ է հավաքված մեր Հայաստանում։ Եվ Աստված թող ձեզ առողջություն տա, ուժ տա, եռանդ տա, որ շարունակեք այն գործը, որ մենք բոլորս միասին անում ենք, անկախ որևէ բանից։ Եվ դա կգնահատվի, հավատացեք։ Շնորհակալություն։ Հերթը իմն է խոսելու։ Բայց խոստանում եմ, էլի ցանկացողներին մեծ սիրով հարթակը կտրամադրենք, նախ Տիկին Թամարից եմ ուզում սկսել, որ Տիկին Թամարը Էդուարմենիայի այդպես լավ բարեկամներից է եւ այսօրվա սեմինարի մեղավորը, ու ոչ միայն այսօրվա սեմինարի ճակերտավոր մեղավորը, որովհետեւ ոչ միայն Տիկին Թամարը այդպես ինքը իր գիտելիքը, իմացությունն է փորձում ներկայացնել մեր ուսուցիչներին, այլև մեկ էլ կզանգի կասի Լիլի ջան, բա գիտես, պիտի մի հատ այսպիսի մի բան կազմակերպենք եւ փոխարենը կզանգի էլ այդ մյուսին ովքեր մեր բանախոսին կհամոզի ու կգա, այսպես երկակի իրականում շատ կարեւոր գործ է անում, որի համար շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ քեզ Ժանա ջան, իմ շատ սիրելի Ժանա, որովհետև այո, շատ հետաքրքիր օր ու ժամեր մեզ նվիրեցիր, ու շատ շնորհակալ եմ մեր գործընկերներին, ովքեր որ այս 2 ժամերի ընթացքում մենք մշտապես ասում ենք, այս Zoom-ից հոգնած, ծանր աշխատանքից հոգնած ու զզված, բայց միևնույն է, մարդիկ 2 ժամ ու ավել նստում են դիմացը, ակնկալելով, որ իրենք իրենց հետ ինչ-որ մի բան կարող են տանել։ Իսկ դա մեր ամենամեծ ձեռքբերումն է։ Եթե նախորդ անգամ մասնակցում եք մեր
զումախմություններին այդպիսի մի միջոցառում ունենք, չէ՞, նախորդ միջոցառում էր, այո։ Հա, սփյուռքահայ գործընկերներ շատ էին միացել նախորդ անգամ ու իրենք ապշած էին հետո, ասում էին ոնց այդքան մարդ եկել է ու լսում է, այդքան ու էական չի ինչ ենք ասում, ինչ բացեր ունենք, կարևոր է այն մոտիվացիան, այն ցանկությունն, այն տրամադրվածությունն է, որ մենք ուզում ենք մի բան անել ու մի բան փոխել ավելի լավը դարձնելու համար։ Դրա համար շնորհակալություն բոլորիդ ու դրա համար հավատում եմ, որ մենք դեռ առաջ ենք գնալու ու մենք դեռ ունենալու ենք ավելին։ Իսկ վաղը մենք մեր սիրելի Անի Պապոյանի հանդիպումն է, սեմինարն է լինելու, որին սիրով բոլորիդ հրավիրում ենք։ Այսօր մեր այսպես տեխնիկական խնդիրների պատճառով չկարողացանք մի քիչ ավելի ուշ միացանք կամ չգիտեմ ինչ, հուսանք, որ ինտերնետը մեզ վաղը հուսախաբ չի անի։ Եթե ասելիք ունեք, համեցեք, եթե չէ, բոլորի ժամիներ ներեցեք, հիշեցնեք, որ ժամիներ հանդիպումը ներեցեք։ Անի Պապոյանի սեմինարը ժամը 5-ին է վաղը։ 5-ին։ Այո, 5-ին։ Կներեք կարելի է Էլիկ ջան, եթե կարելի է համեցեք։ Երկուսիդ էլ հերթով անհարմար է զգում խոսել, քանի որ մեր դպրոցից արդեն խոսող կար, ես Երանուհի Մանուկյանն եմ, միշտ մասնակցում եմ ձեր վեբինարներին եւ անչափ շնորհակալ եմ ու գոհ եմ եւ ձեր թիմից եւ Տիկին Հարությունյան ձեզանից անչափ շնորհակալ եմ այսքան հետաքրքիր մեթոդներ համար եւ մենք անպայման կկիրառենք եւ հպարտ եմ, որ աշխատում եմ հենց ձեզ մոտ, ձեր դպրոցում եւ կշարունակենք ձեր պատիվը բարձր պահել։ Շնորհակալ եմ։ Ես ինքս ինձ հետ կվերցնեմ ճամպրուկը եւ մսաղացը եւ անպայման կկիրառեմ եւ արդեն իսկ կիրառում եմ։ Անչափ շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ռոզա ջան, դուք եք ուզում խոսել։ Այո, նախ անչափ շնորհակալություն Տիկին Հարությունյանին, շնորհակալություն այսօրվա եւ ընդհանրապես բոլոր սեմինարների կազմակերպողներին։ Նախ խոսքս ուղղեմ Տիկին Հարությունյանին, Տիկին Հարությունյան, մեծ ուսուցիչ, հայագետ, անչափ շնորհակալություն, գեղեցիկ, համով, խոտով, յուղով, կանաչիով դասը մատուցելու համար։ Այսօր ես ինձ հետ կտանեմ եւ մսաղացը եւ ճամպրուկը, որովհետեւ ձեր այսօրվա դասը, ասեմ, որ ես էլ եմ Այրենի ուսուցիչ, դասավանդում եմ Սուրեն Սպանդարյանի անվան համար 24 հիմնական դպրոցում։ Դասավանդում եմ 5-րդ դասարանում, ես ամեն մի դասը փորձում եմ դարձնել աշակերտակենտրոն, որովհետև դրանից տեսնում եմ երեխաների ոգևորվածությունը եւ դասի արդյունավետությունը, բայց այսօրվա ձեր տված մեթոդների բազմազանությունը ինձ հարստացրեց, որպեսզի ես իմ հետագա դասերը ավելի հետաքրքիր կազմակերպեմ։ Ձեզանից շատ շնորհակալ ենք, հուսամ շարունակական կլինի ձեր գիտելիքի, ձեր փորձի փոխանակումի, ինչպես ասում են, ճակերտավոր կներեք այս բառի համար, master class դասի համար, հազար ներողություն այս բառիս համար, եւ շնորհակալություն եմ հայտնում մեր այս սեմինարներին մեզ մասնակից դարձնելու համար։ Այսօրվա կատարած աշխատանքը մեծ հայրենանվեր աշխատանք է։ Մենք այսօր ապացուցում ենք, որ լինելով ուսուցիչ կարողանում ենք լավ գործ կազմակերպելու համար համախմբվենք եւ մեր փորձը փոխանակենք մեկս մյուսի։ Ինչպես ասում են, այսօր Տիկին Հարությունյանի դասը, քանի որ գարնան մասին էր, ասեմ, որ մենք այսօր բոլորս մի գար ունենք, որտեղ ամեն մեկս մի հետաքրքիր փորձ, թեկուզ մեկ բառ, թեկուզ կարծիք արտահայտելով հետաքրքիր միտք ենք տանում մեզ հետ։ Անչափ շնորհակալ ենք։ Ձեզ նույնպես շնորհակալություն Ռոզա ջան, ուրախ եմ, որ իսկապես ինչ որ բան տանում ենք մեզ հետ, թեկուզ ջերմություն, թեկուզ մի մասնիկ դասից կամ մարդկային այս շփումից, որովհետև իսկապես աղջիկները Լիլիթ ջան, դուք մեծ գործ եք անում։ Ես սկզբում էլ ասացի, սա ազգանվեր գործ է եւ չենք զլանում մեկս մյուսից սովորել եւ ես մեծ ուրախությամբ նաեւ ամբողջ նյութը կփոխանցեմ Էդու Արմենիայի թիմին եւ իրենք մեծ սիրով կտրամադրեմ ձեզ, այսինքն կունենաք նաև ձեր ձեռքի տակ, որպեսզի կարողանաք հետագայում կիրառել։ Այնպես որ ձեզ նույնպես շնորհակալ եմ, սիրելի գործընկերներ, որ այստեղ էիք, որ այսպես ոգևորված բոլորս, որովհետև յուրաքանչյուր այսպիսի հանդիպումից հետո, եթե մեր աչքերում, մեր մեջ մի փոքրիկ ոգևորություն է լինում, ուրեմն բոլորս կարողացել ենք անել այն, ինչ ուզել ենք անել։ Էդու Արմենյան իր նպատակին է հասել, վեբինարը վարողը իր նպատակին։ Կարծում եմ այսօր այդպիսի օրերից մեկն է։ Շնորհակալ եմ ձեզ։
Շնորհակալություն։ Կներեք Լիլիթ ջան, ես ինչ մի կարծիք եմ ուզում, ուղղակի այսպես ընթացիկ ձևավորվել է, բարձրաձայն եմ։ Մտածում եմ, որ եթե մենք տնօրենները ընտրվում են եւ պարտադիր պայման պիտի լինի տնօրենների ատեստավորման ընթացքում, որ ինքը լինի դասավանդող տնօրեն, որ մտնի դասարան անպայման, ոչ միայն վարչական աշխատող, այլ պարտադիր մտնի դասարան, որ կարողանա իր միջով անցկացնել դասը, աշակերտին, ուսուցչի աշխատանքը եւ իրենից բխող պահանջները, որը ներկայացնում է ուսուցչին եւ դրանց իրագործելի լինելու աստիճանը կարողանա գնահատել իր իսկ փորձով։ Կարծում եմ, եթե ուսուցչի տնօրենը ինքը նաեւ պրակտիկ դասավանդող է, այդ պարագայում դպրոցը պիտի հաջողի, բայց եթե վարչարարություն է միայն, այդտեղ ուսուցչի ձայնը մի փոքր կարծես թե տուժում է։ Լավ, տեսնենք, կփորձենք փոխանցել հետո տնօրենությանը, Ես մի ասելիք ունեմ։ Ամեցեք։ Ես էլ ասելիք ունեմ։ Բարև ձեզ, կներեք, որ ես ուշ միացա, ուրեմն ես խնդրում եմ, եթե այսպիսի բաներ են լինում, նախապես գոնե մի 2 ժամ առաջ տեղյակ լինենք, որտեղ ես հենց նստած աշխատանք էի անում, բայց ես չգիտեի, որ այսպիսի պրակտիկ աշխատանք կա։ Եվ երկրորդը ուզում եմ ասել, որ կոնկրետ Լոռու մարզում համարյա բոլոր տնօրենները եւ փոխտնօրենները ցավալիորեն չեն դասավանդում։ Լավ, շնորհակալություն։ Ժորժ ջան, այդ իրականում այսօր մեր խնդիրը չի, այսօր մենք դրա մասին չենք խոսում, այդ ուղղակի հետևությունն է։ Պարզ է։ Եւ երևի ներողություն կարող եմ ես էլ խոսել։ Իհարկե։ Բարև ձեզ, բարի երեկո։ Համար խնդրում եմ նկատի ունենաք, ներողություն, նախապեսի համար խնդրում եմ նկատի ունենաք։ Նախապեսը որը նկատի ունեք, Տիկին Գանե։ Ես այսօր չգիտեի, որ ասում եմ հենց այս պահին ես նստած իմ աշխատանքն էի անում։ Բայց մենք հայտարարությունները բոլորը նախապես ենք դնում։ Այսօր արդեն այս հայտարարությունը 1000 հոգի լայք էր տվել, 300 հոգի գրանցվել էր, 100 հոգի մուտք ունեցան, ու չգիտեմ քանի հոգի են լայվով հետևեցին։ Երևի ես հիմա հենց չի որ մենք այս ժամ առաջ ես կոնկրետ մեր հանձնարարություններն էի կատարում, բայց ես չեմ տեսել։ Շատ լավ։ Էլիանորա։ Բարև ձեզ, ես Պողոսյան Էլիանորան եմ, 152 դպրոցից։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել վեբինարի համար, շնորհակալություն Տիկին Հարությունյանին, մեր ղեկավարին, շատ շնորհակալություն Տիկին Հարությունյան, որովհետև այդ ձեր կիրառած մեթոդները շատ կարևոր են յուրաքանչյուր ուսուցչի համար, նաև ես կընտրեի ճամպրուկ տարբերակը, որովհետև ձեր կիրառած մեթոդները ես այո, այդտեղ է ճամպրուկի մեջ։ Շնորհակալություն շատ, ես այսօր իրոք հասկացա, որ կրկին ունեմ ձեզանից շատ բաներ սովորելու, շնորհակալ եմ։ Եթե դեմ չեք, իրար ասենք ստեսություն։ Այո։ Դες դիևս մեկ անգամ շնորհակալություն։ Շնորհակալ։ Անջան շնորհակալ ենք տեսություն բոլորին։ Անի։ Տեսություն։ Այո։ Ամեցի բան ասել։ Չէ, ուղղակի ուզում եի շնորհակալություն հայտնել ու մի տեսակ սիրտս փառավորվեց, որ այսքան էնտուզիաստ ուսուցիչներ կան իրենց գործի նվիրալներ, ապրեք դուք շատ։ Այո, այդ մեր ձեռքբերումն է։ Դե ինչ եմ տալիս վաղնել ներկա լինել, որովհետև Անին եւս շատ հետաքրքիր բան է ներկայացնելու։ Այո։ Հնարավոր չէ մի քիչ մեծացնել լսարանը, ասենք թե դա։ Այսօր մտածում ենք 500 հոգյանոց բան լսարանի համար վճարելու համար ունենալու, տեսնենք, գուցե եթե ստացվի կվճարենք, որ վաղը մարդիկ հնարավորություն։ Որովհետև մարդիկ շատերը դուրս մնացին։ Շատ լավ, ստեսություն Ժորժ ջան, մինչև վաղը։ Տեսություն։ Բոլորս։ Հաջողություն։